Բարի երեկո, ժողովուրդ ջան։ Լտեսեք, եկել են կոմենտ են գրել։ Հիշում եք, ես մի քանի անգամ այս մասին խոսել եմ, բարձրաձայնել եմ, բայց ցույց չեմ տվել։ Հիմա հերթական անգամ իմ նյութի տակ մեկնաբանություններում ես տեսնում եմ սա։ Խնդրեմ, ալի մեկ կարդացեք։ Կարդացեք ինչ ա գրել։ Հազիվ ռսատառ, էս անգրագետ տգետ շինվածը, բերնից շինվածը, տեսեք ինչ ա գրել։ Բայց ամենակարևորը, տեսեք սրա անուն ազգանունը։ Արա մեռա ասելով, մեռա բացատրելով, այդ տավարներ, այ հոգեկան, ինչ ասես բերանս գալիս ա որ քեզ ասեմ, այդ տավար։ Այս սենց fake էջերով գալի հարձակումներ են անում, կամ էլ հակառակը գնում են Նիկոլ Փաշինյանի էջում գովազդներ են գրում, որ ցույց տան, տեսեք Թուրքիա ասածով ա ինքը անում։ Ու հետո մոռանում են այդ ակաունտից դուրս գան, այս եթիմները, շինվածները, ու գալիս են այս ռսկախոսնայա տավարները, այս անգրագետ պղծերը, գալիս են ստեղ սկսում են իրանց մոր հասցեն գրելը։ Իրանց թվում է մեզ հետաքրքիր է իրանց մոր հասցեն։ Ամբողջովին սրա գրածը չեմ էլ կարդացել, որտեղ ուղեղս ջարդվում է, որ կարդում եմ այս ռսատառը։ Լատինատառը լը բոլեմենի կարդում եմ։ Ռսատառ вообще սատկացնում է, ուղեղս լրիվ ջարդվում է, լուրջ եմ ասում։ Բայց այդ տավար, գոնե այդ ակաունտից դուրս արի, այ եթիմ։ Այդ ովը որ գրել ես վերջում, այդ դրանից շինված ա եղել, տատդ, երևի պապդ էլ, հա՞։ Դες մտ լավ գրուպավուխայ ա եղել էլի դրանց հետ։ Դրա համար էլ գալիս ես ստեղ այդ ակաունտի տակ։ Վայ մամա ջան, վայ։ Էս էլ որի օրդ անգամն ա ես սրանց բռնցնում եմ։ Որի օրդ անգամն ա սրանք մոռանում են իրանց ակաունտներից դուրս գան, նոր գան իմ էջի տակ լոճվեն։ Վայ լոճեմ ձեզ։ Վայ։ Մեկը գալի գրում ա խոզ, մեկը գալի գրում ա շլդիկ, շաշ, եւ այլն, եւ այլն։ Արա, կարեւորը ձեր կնիկը չեմ, ձեր աղջիկը չեմ։ Դուք պատկերացնում եք ոնց ա ձեր բախտը բերել, էլի։ Ասենք, ինչի՞ եք այտենց հուզվում, որ ես շաշ եմ, չաղ եմ։ Իմիջիայլոց շաշ աչքերով մի հատ նայեմ ձեզ։ Այ հոգնածներ։ Ասենք, եթե իմ հետ ինչ-որ մի բան է ինչի, դուք խեք հուզվում դրանից։ Կարևորը ես ձեր տան մեջ չեմ։ Սխալ եմ։ Հը՞։ Կամ եկել եմ ձեր ձեռը ուզեմ, որ տենց խառնվել եք իրար, որակավորում եք։ Այ անորակներ։ Այ տենց, այ տենց, աշխատեք, էջիս տակ աշխատեք, կոմենտները շատ գրեք, որ լավ տարածվի, ես ձեր տիրումերը։ Ժողովուրդ ջան, պաչիկներ, ամեն ինչը միշտ հումորով ընդունեք։